Ռուսաստանի դեմ պատժամիջոցներն այլևս հարկավոր չեն լինի, եթե Մոսկվան դադարեցնի ագրեսիան արտերկրում և դառնա ԱՄՆ-ի ու Եվրոպայի բարեկամ գործընկերը։ Washington Post պարբերականում հրապարակված իր հոդվածում Օ'Բրայենը թվարկել այն բազմաթիվ պատժամիջոցները, որոնք Ռուսաստանի դեմ սահմանել է Դոնալդ Թրամփը։ Ռոնալդ Ռեյգանի ժամանակներից ի վեր ԱՄՆ-ի ոչ մի նախագահ Մոսկվայի նկատմամբ այսքան վճռականություն չի ցուցաբերել, ինչպես Ռեյգանը, նախագահ Թրամփը ձգտում է նոր ուղու հասնել Ռուսաստանի հետ հարաբերություններում, փոսելով Ռուսաստանի հետ ԱՄՆ-ի հնարավոր համագործակցության ոլորտների մասին։ Օ'Բրայենը նշել է, որ առաջիկա ամիսներին երկու երկրները կարող են երկխոսություն սկսել ահաբեկչության դեմ պայքարի ուղղությամբ։ Բացի այդ, ըստ խորհրդականի, Միացյալ Նահանգները հույս ունի Ռուսաստանի և Չինաստանի հետ համաձայնության գալ միջուկային բոլոր սպառազինությունների սահմանափակման շուրջ։ Դոմուս խանութ ծրահների ցանցում ձեռք բերեք լամինատե հատակների ամբողջ տեսականին 77% զեղչով յուրաքանչյուր երրորդ քառակուսի մետրի համար։ Դոմուսի հետ վերանորոգումը հաճելի է։